Այս ինչ ներկում է իմ այդ խոսքերից և
պարբերաբար տարբեր միջազգային վերջերս փորձում են փարգաբերել ինձ, դա չգիտեմ, եթե ճշմարիտ ինչ որ ձև են դրել, ոչ մեն այդպես ինչ որ սպանում ինձ, նշել են որ պաստաբանների պալատի բան է ինչ հանցի քննարկումը, քանի որ ես ասում եմ բաներ, որ իրականության չեն համապատասխանում։ Սակայն նշել, որ այն պայմանները, որոնց հիմա ես ձեզ կներկայացնեմ, բազմիցս ներկայացվել են նաև Հովհաննես Հարությունյանի պաշտպան արմարակիցների կողմից, այսինքն այն ամենի ինձ բարգավորել եւ այն ամենից որ ես ասեմ, ասում ես սուպեր։